Ինչու է ձմռան ամիսներին օդը ավելի չոր։ Առաջինը, այո, առաջինը կարծում եմ ամենահաճախը դա ջեռուցման համակարգերն են, քանի որ օդը այս դեպքում տաքանում է, բայց համապատասխան խոնավություն չի ապահովում, որի հետևանքով էլ օդը շատ ավելի չոր է դառնում։ Հաջորդը իհարկե փակ տարածքներն են, երեխաները այս եղանակին ավելի շատ են գտնվում փակ տարածքներում, ավելի քիչ է օդափոխվում սենյակը, այո, եւ իհարկե այդ օդի աղտոտվածությունը եւ չորությունը նույնպես կապված է դրա հետ։ Ինչ վնաս կարող է առաջացնել, հա, չոր օդը երեխայի օրգանիզմում։ Չոր օդի պայմաններում քթի լորձաթաղանթը ավելի չորանում է, դառնում է ավելի զգայուն, պաշտպանողական ֆունկցիան ընկճվում է, քանի որ լորձը ավելի խիտ է լինում, այստեղ իմունոգլոբուլինները ավելի քիչ են արտադրվում եւ բնականաբար իր պաշտպանողական ֆունկցիան լորձը չի իրականացնում։